ձեզ մերօրյա հրամայականով այսօր հյուրընկալել ենք Վանաձոր համայնքի ղեկավարի խորհրդական պատմաբան Արման Բերնեցյանին։ Համադրելու ենք պատմական փաստերը, Վանաձորի ներկան եւ վաղվա տեսլականը, ի պատասխան նաեւ այսօր հանրությանը հուզող հակասական տեսակետներին։ Բարև ձեզ, պարոն Բերնեցյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, հրավերն ընդունելու համար եւ քանի որ այսօր շատ կարեւոր է փաստարկված հիմնավորումները, որպես պատմաբան եկեք սկսենք այսօրվա հրամայականով Վանաձորի շուրջ ամենաքննարկվող հարցից. ինչու հենց 200-ամյակ, ինչու հենց այս տարի, որ պատմական իրադարձությունը կամ փաստաթուղթն է դրված այս որոշման ու հաշվարկի հիմքում։ Շնորհակալություն հրավերի համար, սիրով կպարզաբանենք շատ հարցեր, որոնք որ բնականաբար ճշտելու կարիք են զգում թերևս։ Ինչու 2026 թվականը, որովհետև 1826 թվականին մեծ եւ փոքր Ղարաքիլիսա անուններով բնակավայրեր միավորվել են եւ որպես Ղարաքիլիսա միասնական քաղաքի կարգավիճակով հրաման ստացել։ Սա այդպես մեծ հայտնագործություն չի, գիտական մեծ, սա ձեռքի տակ եղած փաստաթղթեր են, առաջնորդվել ենք առաջին հերթին ես ասեմ դերևս խորհրդային տարիներին հրապարակված մի պաշտոնական տեղեկագրքից, իհարկե թյուրըմբռնումների տեղիք չտալու համար ասենք որ 1826-ը դերևս ցարական իշխանության ժամանակ է եղել, դա ուղղակի պատմական տեղեկանք է, որը վերաբերում է խորհրդային միության բոլոր հանրապետությունների վարչատարածքային բաժանումներին եւ այնտեղ երբ նշած է բնակավայրերը նրա կողքը առանձին մենք դա հրապարակել ենք քաղաքացիները տեսել են Կիրովականի դիմաց այդ բաժնի նշած է 1826-ը եւ նաեւ որպես ծանոթագրություն տակը նշած է որ 1826-ին հետի մասած տեքստը դա 1971 թվականի տեղեկագիրքն է ասեմ շատ պատասխանատու ինքը տեղեկագիրք է որովհետեւ խորհրդային միության բարձրագույն օրենսդիր մարմնի Գերագույն խորհրդի նախագահության պաշտոնական տեղեկագիրքն է իր պատմական տեղեկանքով գրեթե նույն տեքստը նաեւ տեղ է գտնում 1973 թվականին խորհրդային միության այդ հայտնի Большая советская энциклопедия որ կա մեծ հանրագիտան նորից նույն բանը որ 1800 որ ասում բնակելի եղել դեռևս բրոնզի դարյան շրջանում 1826 թվականին այդ երկու նասիլյոննե պունկտի փորձեմ թարգմանել այդ բնակավայրերը միացել են իրար եւ որպես Հիմա ես ասեմ ինչն է շփոթության մեջ գցել մեր քաղաքացիներին, որ այո, շրջանառության մեջ է եղել ու հղում են անում, այսպես ասած, մեր ընդդիմախոսները, որ 1924 թվականին է Ղարաքիլիսային տրվել քաղաքի կարգավիճակ։ Բայց ամբողջ եղել է գյուղ կամ ավան, ինչ որ է գյուղաքաղաք եւ այլ։ Ամբողջ հետաքրքրությունը նրանում է, որ Այո, 1924 թվականին կա խորհրդային Հայաստանի ժողկոմխորի որոշումը Սարգիս Լուկաշինի, Փագագծում Սրապիոնյան, ժողկոմխորի նախագահի ստորագրությամբ, որ Ղարաքիլիսային տրվել է քաղաքի կարգավիճակ, բայց հետաքրքիրը նա է, որ թվով 7 քաղաքների Երևան, Լենինական, Վաղարշապատը չմիացին կամ Ղարաքիլիսա, մի խոսքով բոլորին տրվել է քաղաքի կարգավիճակ։ Եվ ավելի հետաքրքրականը որն է, որ այն մեր նշած փաստաթղթում 1826-ին, այնտեղ նշած է վտարիչնը ուտվիրզյոն, թարգմանեմ, երկրորդ անգամ հաստատված է, այո 1924, ընդ չի հերիք։ Ուղղակի խորհրդային, բայց մի քիչ էլ ավելի հետաքրքրացնենք, այսպես ասած, ինտրիգա։ Ամբողջ հետաքրքրությունը նրանում է, որ կա նաև փաստաթուղթ, որ 1910, փաստաթուղթ չի, օրենքն է հայտնի առաջին հանրապետության Ալեքսանդր Խատիսյանի վարչապետության օրոք 1919 թվականի մայիսի 23-ի օրենքը քաղաքային կանոնադրություններ ստեղծելու, որտեղ Ղարաքիլիսային դարձյալ տրված է քաղաքային կարգավիճակ։ Սիրելի քաղաքացիներ, ընդամենը ինչ է ստացվում։ 1801 թվականից սկսած, երբ մեր սիրելի քաղաքը Ղարաքիլիսան այն ժամանակ քաղաք չի եղել բնական 1801-ին Արևելյան Վրաստանը երբ կցվեց Ռուսաստանին, արդեն դարձավ ցարական Ռուսաստանի մաս մեր հատվածները։ Սրա մասին չմոռանամ մի բան էլ կասեմ, որովհետև թյուրիմացությունն եղավ, անպայման դա կնշեմ։
Ուրեմն 1801-ից սկսած 3 վարչակարգ է վերապրել մեր քաղաքը եւ ստացվում է այնպես, այսինքն ցարական առաջին հանրապետություն 1918-ից 20 թվականներ եւ վերջապես խորհրդային Հայաստան, ահա այդ 3 վարչակարգերի ժամանակ 3 անգամ յուրաքանչյուրը մեր սիրելի Վանաձորին քաղաքային կարգավիճակ է տվել 1826-ին։ Դա ոչ մի հերքող փաստաթուղթ չկա, դա մեկ չենք մոգոնել սևով սպիտակի ով տառաճանա չէ եւ տիրապետում է այդ լեզվին, եթե չի տիրապետում կթարգմանենք, հավաստող, որ 1826-ին ցարական իշխանություն տվել է։ Անցանք առաջ, գալիս ենք 1919 թվական մայիսի 23-ի օրենքը առաջին հանրապետությունը էլի թվարկում է քաղաքներ, բոլորին՝ Երևան, Ալեքսանդրապոլ եւ այլ, եւ վերջապես 1924։ Պարզապես մենք բնականաբար առաջնորդվում ենք, որ ահա 1826 թվականին առաջին անգամ այսպես կարելի ասել ձևավորվել է այդ քաղաքը։ Եվ որ ասեցի չմոռանամ, նաև թյուրիմացություն կա Արևելյան Հայաստանի միացումը սիրողական մոտեցմամբ, երբ որ նայեն, իհարկե կարող է բացեն Վիկիպեդիա եւ տեսնեն 1828, դա Թուրքմենչայի պայմանագրի փետրվարի 10-ի, երբ միացան Երևանի եւ Նախճեվանի խանությունները, բայց Հայաստանը Ռուսաստանին միացել է 2 փուլով։ Սա ուղղակի որպես տեղեկություն մեր սիրելի քաղաքացիներին, գայթակղության չեմ դիմանում պատմաբանի ու դասախոսի ուսուցչի։ Ուրեմն տեսեք, առաջին մի հատվածը 1801 թվականին ավտոմատ միացավ բանին, որի մեջ մտնում են Լոռին, Փամբակը, Շամշադինը։ Դրանք Քարտլի կախեթի Արևելյան Վրաստանի թագավորության մաս էին կազմում, երբ 1801-ին կցվեց։ Դե յուրե 1813 թվականի հոկտեմբերի 12-ին Գյուլիստանի պայմանագրով դա հավաստվեց։ Անցան Լոռի, Փամբակ, Շամշադին, Արցախը, Շիրակը եւ Գանձակը։ Դրանք անցան բանին, ինչ են ասում, Ռուսաստանի կազմի մեջ։ 1828 թվականի փետրվարի 10-ին նոր բան, այսինքն 1826 թվականին Ղարաքլիսան արդեն քաղաք էր։ Նկատի ունեմ ոչ միայն քաղաք որ տրվեց, այլ 1801-ից 25 տարի շարունակ գտնում էր Ռուսաստանի կազմում, ոչ թե Պարսկաստանի։ Արդեն նա դրան մեջ էր մտնում։ Այստեղ ես ուզում եմ ձեզ ուղղակի ներկայացնել ընդդիմադիր կողմի հայացքները, ովքեր բերում են պատմաբան Թաթևոս Հակոբյանի եւ մյուս էլի պատմաբանների կազմած տեղանունների բառարանը եւ ասում են, որ Ղարաքիլիսյան կարգավիճակ է ստացել 24 թվականին, իսկ մինչ այդ եղել է գյուղ կամ ավան։ Այդ դուք արդեն ես ասեցի դա սրա վերաբերյալ մի քիչ էլ պնդացնեմ, հա, այսպես եթե կարելի է ռամկական հայերենով ասեմ, եթե այդպես, չէ, եթե այդպես լիներ 24-ին, ուրեմն եկեք համաձայնվենք, որ ասում Ալեքսանդրապոլը նույնպես 1924-ին է ստացել, որտեղ ըստ այդ հրամանի միայն Ղարաքլիսայի համար չի հրամանը Լուկաշինը ստորագրել։ Երևանը, Ալեքսանդրապոլը, էլ մնացածը չեմ ասում։ Այսինքն Ալեքսանդրապոլը, որը որ բովանդակային իմաստով, սրա շուրջ էլ կխոսենք։ Ղարաքլիսան ցավոք քաղաքի կարգավիճակ ստացել է, դուք կհարցնեք, ես կասեմ ինչն է նրա զարգացմանը հապաղել եւ այլն, որ ինքը բովանդակային կա։ Յուղական կենցաղը միշտ կլենկակող ուղեկցել է Ղարաքլիսային։ Այդ ժամանակ ի տարբերություն Ալեքսանդրապոլի, որը ավելի շատ բարենպաստ պայմաններ ստացավ քաղաք դառնալու եւ մեր պարծանքն է մեր 19-րդ դարը Ալեքսանդրապոլում է, դե խնդիր չկա։ Իդեպ Ալեքսանդրապոլը քաղաքի կարգավիճակ ինքը 1837-ին վերանվանվեց Ալեքսանդրապոլ եւ 40-ին համեմատաբար ուշ ստացավ, բայց բոլորին անցավ, նույնիսկ կներեք, այսպես Երևանին էր անցել, որտեղ առաջին համալսարնն այնտեղ հիմնադրվեց, Անուշ օպերան այնտեղ բեմադրվեց եւ այլ, խոսքը դրան չի վերաբերում։ Այդ 24-ը որևէ քննադատության արդեն չի դիմանում, այն իմաստով, որում դրանից առաջ ընդհանրապես ուրեմն դե որոշենք, որ ընդհանրապես քաղաքներ չենք ունեցել, բայց լավ այն որ ասում են 1826-ը մի կողմ դնենք, 1919 թվականի մայիսի 23-ի օրենքը, ուրեմն այս 24 ընդհանրապես խորհրդային վարչակարգ իր, ինչ ասեմ, այդ ռամկականելի բառնով փայ քաղաքի կարգավիճակները տվեց այդ 7 քաղաքներին։ Շատ լավ, բայց այստեղ մենք ունենք նաև հուշագիրներ, ճանապարհորդներ, օրինակ որտեղ գյուղ կնշեմ։ Ես կանխեմ ձեզ, շատ կհանդիպեք, 10 հատ դուք կբերեք, 20 հատ է ես կբերեմ այդ բանով, եւ նաեւ հակառակը, որ քաղաք են ասում։ Բայց հիմնականում շեշտում են, որ քաղաքում հողաշեն տներ, այդպես իրականում բնակչությունը փոքր եւ այլն, դա Քավլիցի իր տված կարգավիճակը որևէ իրավական, մենք իրավական պահն ենք ասում, որ չես կարող ջնջել։
ֆիքսված է 1826 թվին մեծ եւ փոքր Ղարաքլիսա բնակավայրեր միավորվում են Ղարաքլիսա քաղաքի շուրջ բնակավայրի շուրջ, որին տրվում է քաղաքի կարգավիճակ։ Սա ֆիքսված է։ Սա կարգավիճակ ո՞ր դեպքում էին տալիս, այսինքն ինչ պիտի ունենար ինքը ըստ ես ասեմ ձեզ, այդ շրջանում հիմա դե լավ արդեն պատմական բանով գնանք, այդ շրջանում ինքը մտնում էր Փամբակի օկրուգ է ձևավորված եղել, Փամբակի գավառ։ Ինքը գավառական կենտրոն է եղել։ Եվ երբ որ Խաչատուր Աբովյանը շատ սիրուն հետաքրքիր հուշ կա, Խաչատուր Աբովյանը հոդված ունի տպագրված իր երկերի լիակատար ժողովածու 7-րդ հատորում, համենայն դեպս ինձ հասանելի 1958 թվականի հրապարակված երկերի լիակատար ժողովածուն է, այնտեղ ինքը 1826-ի պատերազմի նախօրեին, իսկ 1826-ի դա ռուս-պարսկական երկրորդ պատերազմն է, հուլիսի նախօրեին, տառացիորեն երբ փորձում էր անցնել Թիֆլիս, Երևանից եկել էր, արդեն մտեր ռուսական տարածք, Ղարաքիլիսա եւ այնտեղից գնալ Թիֆլիս, ինչ որ իր անձնական գործերով եւ այլն, վրա է հասնում ռուս-պարսկական երկրորդ պատերազմը եւ ինքն նախ նկարագրում է մինչև այդ պատերազմը եղած քաղաքը։ Ձեր ասած Հողաշեն ասում է նշանակալի որևէ այդպես շենք բացի գավառապետի տունը, բանը ու քաղաք է անընդհատ նշում։ Քաղաքը միգուցե եւ այդ ժամանակ արդեն քաղաք տված են եղել ինքը այդպես հետաքրքիր Խաչատուր Աբովյան ես համեմատել եմ որ չլինի մյուս բաներին էլա քաղաք ասում, բայց չէ, գյուղերին գյուղ է ասում, քաղաքին քաղաք է, Ղարաքլիսային քաղաք է ասում։ Շատ հետաքրքիր բան, բայց այս դրա վրա խավլիցի չէինք հիմնվի։ Մենք այդքան անլուրջ չենք, որ ասենք Խաչատուր Աբովյանը ասել է 1826-ին քաղաք ու վերջացավ, մենք հենվում ենք այն ասածս փաստաթղթի վրա։ Բայց ինչն է ավելի հետաքրքիր, որ մեզ տեղեկություն է տալի։ Ինքը Ղարաքլիսայի բախտը չի բերում, այսպես ասենք, այն իմաստով, որ երբ ստացել է քաղաքի կարգավիճակ, անմիջապես վրա է հասնում ռուս-պարսկական երկրորդ պատերազմը, Աբբաս Միրզան, Պարսից թագաժառանգը, հարձակվում է Գյուլիստանով անցած բոլոր տարածքների վրա պարսիկները։ Նա հարձակվում է Շուշիի, Արցախի Շուշիի բերդի պաշարում 1.5 ամիս։ Իսկ Երևանի խանը Հասան խանը, որը վերջին խանն էր Երևանի, նա էլ Փամբակի եւ Շիրակի բնակավայրերն է սկսում ասպատակել Ղարաքլիսան հիմնիվեր ասպատակել։ Սա 28 թվականի, օրինակ հետաքրքիր է, անգլիախոս այդ Վիկիպեդիաներում ֆոնդը հիմնադրվել է 28 թիվ են նրանք։ Բայց արդյոք հենց այդ ռուս-պարսկական պատերազմի արխիվներում էլ չի հանդիպում որպես բնակավայր անունը Ղարաքլիսան։ Ես դիմատեսեք ինչ եմ ասում։ Այ հենց այդ է, որ ինքը քաղաքի զարգացումը սկսում է արդեն հապաղել այդ իմաստով, որ ինքը նորից զրոյից սարքում է եւ այլն, եւ շարունակել է ինքը իր գոյությունը գյուղական բաղադրիչով, երբ արդեն նայած իր կենցաղի կարող են եւ քաղաք անվանել, եւ գյուղ անվանել, նայած ինչ եւ այլն ցանկացած այդպես բանով գնա։ Հիմա ինչ վերաբերում է այդ հենց բնօրինակ փաստաթղթին, մեզ լիուլի բավական է նշած 26-ը, որ նաեւ հողում է արվում այլ փաստաթղթերում 26-ը, բայց բնօրինակ փաստաթուղթը ես հակված էի կարծել, որ դե միանշանակ բացառում ենք Հայաստանի արխիվում դա չի կարող լինել։ Թիֆլիս էի ասում, բայց մինչև Կովկասի փոխարքայությունը հիմնադրվել է 1844 թվականին Սա Պետերբուրգի բաներում արխիվներ։ Ասեմ ինչի համար ես ցեցե Անգելին ջանի ինչի համար օրը գտնելու համար, որտեղ ու կազա օր պիտի ունենա։ Եվ դա արդեն ոչ թե կասենք հոկտեմբերի առաջ շաբաթ, դա արդեն հետագայում այլ հիմնադրման բան։ Օրինակ ասենք Բաթումովային, որ մասնակցում ենք 19 թվականին առաջին անգամ օրնել էինք գտել, որ մի սորաբար նշում էին ամառային, չէ, ներողություն, աշնան սեպտեմբերին էին նշում Բաթում քաղաքի, հետո բան էին արել, արխիվային փաստաթուղթ գտան այն ապրիլի 28-ն էր, որներ դա դարձրեցին իրանց օրը։ Հիմա մենք էլ ասենք որ միանշանակ մինչև հուլիս ամիսն է եղել այդ հրամանը, անկասկած թե որևէ խնդիր չկա, որովհետև երբ որ սկսվել է պատերազմը, դրանից հետո եւ դրանից առաջ պիտի իրան տրվել է այդ պատերազմից հետո ավերումներից 28 բան մինչև թիվը տևել է պատերազմը, այդ դրա մասին խոսք լինել չէր կարող, հաստատ մինչև այդ է տրվել։ Ու ելի եմ ասում, հիմա գանք առաջի հանրապետությանը 19 թվականի մայիսի 23-ին, երբ որ այդ քաղաքային կանոնադրությունը, էլի ստեղել չի էլի Ղարաքլիսայից բախտը բերում, ինչ իմաստով, որ նորմալ այդ քաղաքային ինքնավարություն ձևավորվել են, հիմա էլ գալիս 1920, դե 19-20 թվականին այդտեղ ընտրություններ էլ են եղել։
այսինքն որ առաջին հանրապետության տարիներին Վանաձորը քաղաք չի եղել, Ղարաքլիսան քաղաք չի, Ղարաքլիսան նույնիսկ քաղաքային ընտրություններ են, քաղաքային խորհրդի ընտրություններ են եղել, ասեմ, որ չգիտեմ, մի քիչ շատ եմ երևի ծավալվում, քաղաքներ կան, որտեղ մի քիչ խնդրահարույցել են նույնիսկ ընտրությունները եղել Zemsponների 19-20-ին։ Ղարաքլիսայում չէ, Ղարաքլիսայի հանուն չնշվում որպես այդպեսին։ Ինչևից է, հա, բայց ինչն է 20 թվականի մայիսյան բոլշևիկների, հայ բոլշևիկների մայիսյան ապստամբությունը էլի կասեցրել է, բան, արդեն չի էլի հնարավորությունը զարգանալու։ Ես ասեմ 24-ին էլ երբ տվել են քաղաքի կարգավիճակ, այդ հայտնի 1924-ը, որ ասում եմ այդ քննարկման բաներ չի, այսինքն Երևանը չի եղել, Ալեքսանդրապոլը չի եղել։ Այդ 24-ը ժողովուրդ ջան, դա քննադատության չի դիմանում քարակարի, որովհետև բոլորին, այսինքն լավը մենք ջանդամը, բա Ալեքսանդրապոլը էլի, այսպես ասեմ, նա էլ չի քաղաքի, չէ, դա խնդիր չի, բայց անգամ այդ 24-ին էլ որ տվել էին, էլի շարունակելու էր գյուղական բաղադրիչը մինչև Ղարաքլիսան արդեն խորհրդային իշխանությունների կողմից ինդուստրիալ հատկապես քիմիայի կենտրոն հիմնականում դա վերեց արդեն ուրբանիզացիոն process-ները լրիվ, սա արդեն սկսեց ինտենսիվ քաղաք դառնալ։ Թե չէ միշտ գյուղական բաղադրիչը կրնկակող նրան կհետևեր, որովհետև երկաթուղային կայանն էլ էլի հերիք չէր արել, որ Ալեքսանդրապոլի պես աճեր։ Դե Ղարաքլիսան էլ էր երկաթուղան, բայց կար Կարս, Ալեքսանդրոպ, Թիֆլիս, Կարս, Ալեքսանդրապոլ, Երևան, Ջուլֆա, այդ հանգույցային բաներն էին, որ էլի Ալեքսանդրապոլին նպաստել էր եւ իհարկե գումարած այդ ռուսական ռազմակայան լինելու հանգամանքը, որ այդ բոլոր ռուս-թուրքական պատերազմների ժամանակ էս ռուսների հենակայանն էր եւ դա նպաստել էր քաղաք դառնալ։ Ինչի համար ես շատ ուրախ եմ, սիրելի քաղաք մեր Հայաստանի բոլոր քաղաքները համաչափ, հավասարաչափ սիրելի են, ըստ տեղային հայրենասիրություն, գավառամտություն չի բացարձակ։ Մենք խոսում ենք ուղղակի իրերը կոչեն իրենց առնով։ Իսկ ինչու օրինակ հենց ոչ թե բնակավայր, չէ՞ որ թագավորանից ավելի հպարտորեն կարող են գրել։ Չէ, մենք ուղղակի հա ապրեք, որովհետև իր անունը ինքը իր վաճառքը Ղարաքիլիսայինն է։ Ես թագավորանիցը շատ լավ օրինակ կբերեցի։ Եթե այդ սնապարծության խնդիրը լիներ, գիչնեինք միջև բրոնզի դար։ Ես 2 տարի առ իմիջիայլոց էլ ասեմ, մենք նոր չենք ասի, 2-3 տարի մենք ամեն օր ասում ենք, սպասում ենք 26 թվականին, որ նշենք։ Հմեկի մեր սիրելի հաղորդավարներից մեկը ասեց, իսկ կարողա փորփրենք ավելի, հետ գնանք ասի փորփրելու բան չկա։ Փորփրած պրծած է։ Տեատրովսկին էլ է դեռևս թագավորանիցը բան արել, այդպես պեղել։ Մենք որպես բնակարար գիտենք, որ բոլորս բրոնզիդարյան շրջանի բան կա, թագավորանից ըստ ավանդության Խոսրով հայոց Բագրատունյաց, Թագուհին Խոսրով Անուշը ներողություն, մեր Աշոտ 3-րդ ողորմածի տիկինը, որ սանային հաղպատը կառուցում էր, գալիս էին հանգրվանում այստեղ այդտեղից եկել է թագավորանից, ոչ մի խնդիր չկա տես բաների։ 1639 թվականին շատ հետաքրքիր գյուղաքաղաք դեռևս Սամսոն Քարյանի աշխատության մեջ եմ հանդիպել, դոկտոր պրոֆեսոր, որ 1639-ի թուրք-պարսկական պատերազմների ավարտի առնչությամբ Կասեշինի պայմանագրի արդեն գյուղաքաղաք անունն են տալիս եղել, բայց չէ, մենք այտենց օդից վերցրած բաներ չէ։ Ուղղակի մենք գիտենք Ղարաքիլիսա, Կիրովական, Վանաձոր, այս եռամիասնության մեջ դե Ղարաքիլիսան կազմավորվել է որպես այդպիսին քաղաքային, որ ինքը հնչում, չենք ասում առաջին անգամ նրա մասին տեղեկություն 1710-ին մի քահանայի ծրագրի, կանենք եթե նշենք, բայց իր թվում ավելի հետաքրքիր լուրջ ցարական փաստաթուղթ, որ 1826-ին, վերջ հիմնվում ենք, որ քաղաքային բնակարար եւ մեկ էլ մի բան էլ ասեմ, սա ես նաեւ թաքուն երազանքել ունեմ իմ մեջ պահած, հույս ունեմ, այսպես ասած, որ մարդկանց մեջ սա խթանող բանել է ինչ որտեղ, որ համեմատությունը կներեք կարող է կոռեկտ չլինել, բայց երբ օրինակ ազգային զարթոնք երբ սկսեց, երբ հայոց ցեղասպանության 50-ամյա տարելիցներ նշվում, դա համարում է 65 թվականը ազգային զարթոնքի։ Միշտ հոգուս խորքում ես 2-3 տարի։ Ես սպասել եմ, որ 26 թիվը, երբ հնչեցնենք, որ սա մի տեսա, ոնց է երևում։ Այո, մի հատ էսպես տալչոք, որ դու կաս, դու բան ես քեզանից ներկայացնել։ Ես չեմ ուզում անդրադառնալ ում էր պետք այս հակասությունները վերհանելը եւ այլն, երբ կան հստակ փաստաթղթեր, բայց այ որպես պատմաբան եւ որպես քաղաքի համայնքապետի ղեկավարի խորհրդական ինչ եք տեսնում ձեր շրջապատում այսօրվա Վանաձորցին Ղարաքիլիսայի, Կիրովականի, թե Վանաձորի մշակույթի պատմության կրողն է ավելի շատ, դրանցից որի ազդեցության եւ մշակույթի հրաշալի հարց եք տալիս, հրաշալի։
ժառանգության կրողի։ Ես կարծում եմ, որ նույնիսկ անհատ մարդը մինչալոց հռոմեական դաստիարակության համակարգում կար այսպիսի մի բան, երեխային, որ սկսում են դաստիարակել, առաջի դասընթացը սկսում էր ով ես դու, որտեղից ես գալիս, որ պատկերացնես ուր ես գնալու։ Իրենց ծագումը հասցնում էին միջև աստվածների, օրինակ Հյուլիոս Կեսարը ոչ մեկ հասկացություն չուներ, որ ինքը յուպիտերյան ծագում ունի։ Այդպես էլ յուրաքանչյուր մարդ ուզում է տեսնել ինքը ով է, որտեղից է գալ։ Ես կարծում եմ, որ վանաձորցիներս այդ երամիասնության ժառանգության կրողն են, Ղարաքիլիսա, Կիրովական, Վանաձոր։ Այդ շարունակության կրողը ու ապագան շատ պայծառ ենք տեսնելու, որ մեր քաղաքը հանրապետության երրորդ քաղաքն է, հանրապետության ամենալավ քաղաքներից մեկն է եւ ինքը արժանի է լինելու այդ կոչմանը շարունակ, որ բովանդակության հանկարծ որևէ հակասություն չլինի, քաղաք է, թե բովանդակային քաղաք չէ։ Ձևը եւ բովանդակությունը այդպես միահյուսված լինեն։ Եվ դուք խոսելիս իսկապես ես զգացի ձեր հոգու այդ հպարտությունը, որ 200-ամյակը իսկապես Վանաձորցում կտա առաջ մղելու եւ ոգու ուժ։ Ինչ եք կարծում, ինչու է կարեւոր այդ 200-ամյակը եւ ինչպես է նախատեսվում դա տոնել։ Մենք դեռևս անցած ամիս մեկնարկը տվեցինք, մենք ողջ տարին սա Քավլիցի Վանաձորի օրվա հետ բնականաբար կա, Վանաձորի օրը կլինի, այսպես ասած, կուլմինացիան տոնակատարություն, բայց ամենաբովանդակային, ամենատարբեր, նույնիսկ մենք հյուրեր ունենք քաղաք հաճախած, որ եկան ջազհամերգ կազմակերպեցին պատկերասրահում եւ նվիրեցին Վանաձորի 200-ամյակին։ Հուլիսի կեսերին մեր վանաձորցի նկարիչների գործերը պիտի տարվեն Երևան ժամանակակից արվեստի թանգարանում նվիրված Վանաձոր, այսինքն հանրահռչակելու անընդհատ, որ Հայաստանի մյուս մեր սիրելի հայրենակիցներն էլ ու հյուրերը աշխարհը բոլորը իմանան, որ Վանաձորը 200 տարեկան է։ Նույնիսկ մենք, որ Աջարիայի մշակույթի նախարարներ եկել այստեղ, մենք նույնիսկ համատեղ մշակեցինք ծրագիր աշնանը Վանաձորի 200-ամյակի համատեղ Բաթումի եւ մեր արվեստագետների գեղեցիկ միջոց հանրահռչակելու, ընդհանրապես հանրահռչակելու։ Ինչ դերակատարություն։ Վանաձորցին դրա մասնակիցի իր տոնն է։ Իր տոնն է։ Ես ավելին չեմ պատկի, ոչ միայն ասեմ հարազատի, իր սեփական տոնն է, դու քանի տարեկան ես, իմ քաղաքը 200 տարեկան։ Եվ դրա կրողը։ Վերջացավ։ Ու շարունակի այդ բանը պատվով տանել։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մերօրյա հրամայականովի տաղավարում հյուրընկալել էինք Վանաձորի համայնքի ղեկավարի խորհրդական պատմաբան Արման Բերնեցյանին։